Ինչ կասեք Փաշինյանին, եթե դեմ առ դեմ հանդիպեք նրան կամ ձեր դիմաց դուրս գա։ Ոյ, ամենադժվար հարցն է։ Ինչ կասեի, այնքան բան ունեմ ասելու Փաշինյանին։ Բայց կասեի խելոք մնա, էլի քեզ մի քիչ աղայավարի պահի։ Փորձի աղայավարի պահես։ Մեկ էլ խոստումներդ կատարի։ Այդքան բան, խոստումներդ կատարի, մի խաբի։ Սուտ խոս, ամենա դառը ճշմարտությունը, ամենաքաղցր, քաղցր, ստից քաղցր է։ Ոչ մի բան էլ չէի ասի, ինչ ասեմ։ Կասեի, ապուշ ես, հիմար ես, թող ռադդ քաշ։ Այդքան բան։ Սա Թուրքիայի թելադրանքով է ու իրան բերել են, որ Հայաստանը հանձնի։ Հայաստանը պետք է հանձնի։ Այն իրա ԿՀՊ-ականներից մեկին ասում են, այ չեք մտածում, որ իշխանություն փոխվի, ձեզ դատելու են։ Ասում է, պետություն պետք է լինի, որ մեզ դատի։ Ես անունը չեմ կարող ասել, բայց այդպիսի արտահայտություն եղել է։ Ես, եթե չեմ սխալվում, իրանից էլ եմ լսել, որ եթե չես ուզում դատվես, պետք է լուծարես երկիրը, պետությունը պետք է լուծարես։ Սա գնում է պետության լուծարմանը։ Ես նրա դեմքին անգամ չէի նայ, ազնվությամբ եմ ասում, ես հեռուստացույցով էլ որ նայում եմ իրան, իրա ձայնը լսում եմ, ես ստրես եմ տանում։ Ես իրան տանել չեմ կարողանում։ Թող մեղադրեն ինձ ժողովուրդը, թող ասեն էս կինը ինչ ա էլի խոսում։ Ես այդ մարդուն տանել չեմ կարողանում։ Ինքը իրան հələ այդ պաշտոնը բանը մի կողմ դրած, ինքը իրան տղամարդուն վայել չի պահում։ Նորմալ տղամարդը նման բաներ չի անում։ Հիմա էլ բարձրանում ա կվարտիրաների դռներն ա ծեծում։ Դու ինչ գործ ունես այդ դռները ծեծում ես, շրխկացրեց դեմքին։ Ինչքան ամոթ ա, ես չեմ պատկերացնում։ Հեչ այդ մարդու պետքն էլ չի։ Կասեմ, Փաշինյան ջան, Փաշինյան ջան, դու քու առաջ հերթին ես իրան հարցը կտամ, դու քու սխալները դու զգում ես։ Քո սխալները դու զգում ես, քո կատարած վարչապետի բանի գործերի մեջ։ Զգում ա, ինչ եք կարծում, ինչ սխալներ ունի։ Գիտես, որ ղեկավարը սխալ ա, ուրեմն ժողովրդի համար ճակատագրակ։